Ողջույն ու սիրելի ֆուտբոլասերներ, Vivaro Sport Plus-ը սկսում է ուղիղ ռեպորտաժ, ուղեկիր արդեն նվաճել են Արարատ Արմենիան, Շիրակը, Ալաշկերտը եւ Գանձասարը։ Այդ ամբողջաեզրայինների դիրքում աչից համար 11 Նարեկ Ալավերդյան, ձախից համար 2 Սերոբ Գրիգորյան եւ հենց Ուրարտուի կազմում է նշել Նորամուտը։ Fastex Հայաստանի Պրեմիեր Լիգայում կանոնների խախտում եւ 11 մետրանոց։ 11 մետրանոց է վաստակում Լևոն Վարդանյանը։ Այսպիսի զարգացում ստացավ հանդիպումը, սպասենք կրկնապատկերին, որքից փոխանցում ստացավ իր ճկունության աշվին կարողացավ առաջինը նասնել գնդակին եւ դրամանեսալու արված եւ գոլ, բացվում է խաղի աշիվը հանդիպման 10-րդ րոպեին, Նոան առաջ է անցնում աշվի մեջ, դրամանեսալուն հստակ իրացրեց 11 մետրանոցը։ Դեռևս այս 10 րոպեների ընթացքում վտանգավոր պահ չենք տեսել, կարող ենք հիշել միայն խաղի առաջին րոպեին ԲԿՄ-ի ֆուտբոլիստի կատարած արվածը, դրանից հետո պահեր չկային, արվածներ չկային եւ Նոան Լևոն Վարդանյանի ջանքերով վաստակեց 11 մետրանոց արված ու առաջ անցավ աշվի մեջ։ Իսկ սա սխալ էր, կիմը հասավ գնդակին, կանոնների խախտում, ինչ որոշում կկայացնի մրցավարը, կարմիր քարտ, կարմիր քարտ Սերոբ Գրիգորյանին։ Հիմա արդեն կարելի է իրացնել, հեռացել է Գրիգորյանը, փոխանցում դուգանային նրա պարակ, վտանգավոր է, արվածք տեսնենք, ի վերջո, այո, արված էլ տեսանք, Ադրամանես Սալուն էր նարվածողը Նոայի հյուրերի կազմում, վտանգավոր էր եւ հետ փոխանցում է համարում մրցավարը Ալբերտ Խաչումյանի այս գործողությունը։ Սպասենք կրկնապատկերին, Ազատ արված էլ տեսանք Սամվել Ակոբյանի կողմից, բայց Սենդի Ավաքյանը փրկեց դրությունը։ Պրինս փոխանցում դուգանային հրապարակ, վտանգավոր է եւ արված անցումների քանակով էլ բոլորին գերազանցումը եւ ընդհանրապես այս ցուցանիշը լավագույններից մեկն է առաջնությունով, վտանգավոր է Լևոն Վարդանյան շեսում կատարեց Friday-ը, Ռամանես Սալում արվածի ճանապարհ էր քնտրում, բայց գտավ խաղընկերոջը Ուստանի գավաթ։ Հիմա փոխանցում դուգանային հրապարակ, 11 մետրանոց մրցավարը նշանակել Շիրակը, Գանձասարը, հիմա Ադամս Friday այդ փոխանցում է կատարում Լևոն Վարդանյանի, նրվից արված եւ բարձր է ստացվում։ Կիմ փոխանցում դուգանային հրապարակ, Կարեն Մուրադյանան արդարացով, իմ Արթուր Սերոբյանն է գնդակով, փոխանցում դուգանային հրապարակի կենտրոնն եւ վերցնում է գնդակը Վարդան Շահատունին, ի վերջո գտավ Արսեն Հայրապետյանին, մտավ դուգանային հրապարակ Հայրապետյանը, անցավ մեկ մրցակցի, երկրորդին նույնպես արված եւ Արգիշտի Պետրոսյանը, Արթուր Սերոբյանը դժվար էր պատկերացնել, թե ինչ կարող է անել այդ դրվագում Սերոբ, նոմինալ կիսապաշտպան է, իսկ հիմա Ադամս Friday-ն է գնդակով, Եսայանը միացել էր, բայց չնկատեց Եսայանին, որոշեց օխանցում դուգանային հրապարակի կենտրոն, կարելի է իրացնել, Հայրապետյան արվածում է, Հայրապետյանը եւ Էնդի Ավակյան, շարժվում է առաջ Սալուն, միացավ Ադամս Friday-ը, Ադամս Friday հեղափոխվում է կենտրոն, արվածելու է Friday-ը, կենտրոնով ընթացավ գնդակը, հուշկու արված էր, ցել հիմա վտանգավոր է Արթուր Գրիգորյան, դուրս եկավ Վարդան Շահատունին, հեռացրեց գնդակը Էրիկ Ազիզյան, այդ փոխանցում Դանիել Աղբալյանին եւս մեկ փոխանցում եւ շարված, այնպես որ Նոան էլ բայր ունեցա, բայց հիմնականում երկրորդ կեսի երկրորդ հատվածում հիմա Ռուբեն Տիգրան Եսայան դուրս եկավ մրցակցի դուգանային հրապարակից, շարունակում է մնալ գնդակով Եսայանը, հրաշալի է գործում Ռուբեն Եսայանը, վտանգավոր է եւ դարպասացողն է փրկում ԲԿՄ-ին։